Հավաքվել որ պիսի բողոքեն սև սեքսենի մի անդիա որոշման դեմ, ես կուզենայի ձեր կարծիք այս մասին։ Քանի որ դուք արդեն ասեցիք, այդ միանձնյա որոշումը, ընդվորում միանձնյա որոշումը, որը որ ոչ մի կեր չի համապատասխանում նաև են իրձերին, որոնք մենք ենք վերջապես անկախություն ձեռք բերելուց հետո մեր մեջ հայ-հայով, հա, որ պետք է լինենք անկախ երկիր, որ պետք է տնօրինենք մեր բոլոր համակարգերը, իսկ աչքիս առաջ պարզապես վերցվում է, այսպես ասած, մեր էներգետիկ վերջին հույսը և տրվում է ինչ-որ մեկ ուրիշի տնօրինության։ Սա հասկանալ շատ բարդ է, որովհետև ես եթե իմ տանը իմ երեխային պետք է տաքացնեմ, իսկ ինչ-որ մեկը կարող է իմ գազը, քանի որ իրեն նա կտրի, սա ուրեմն ես ինչի մասին ընդհանրապես պետք է մտածեմ, պետք է գնամ այդ քերրին, խնդրեմ, որ հանկարծ իմ գազը չկտրի։ Այսպես պարզ եմ ասում, որովհետև իսկապես խնդիրը պարզ է շատ, իսկ լուծումները այդ մեծամասնության, որը որ այնտեղ ինչի վրայով ասես կարող է անցնի, ես չեմ հասկանում իրանք ընդհանրապես ինչով են մտածում, որովհետև ուղեղը ես ծերևույթին բացակայում է, ուղեղի տեղը վերցրել է գրպանը, դե հիմա կթի ես երկիրը ինչքան կարող ես, փաստորեն դառնում է դա։ Մոզեր, բարձապետը գյուտ է։ Մոզեր, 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 մոզեր։